Հարգելի գործընկերներ, հայտարությունս վերաբերելու է որոշ անձանց համար բարենպաստ պայմաններում կուտակած ապօրինի հարստություններին, ընդ որում ինչպես Հայաստանում, այնպես էլ երկրի սահմաններից դուրս։ Ապօրինի ծագում ունեցող ունեցվածքի վերադարձի հետ զուգահեռ պետք է լրջորեն զբաղվել Հայաստանի Հանրապետությունից դուրս հանված ակտիվների վերադարձի խնդրով։ Վստահաբար հսկայական ծավալների ակտիվներ դուրս են բերվել Հայաստանի տարածքից դեպի Եվրամիության երկրներ, Ռուսաստանի Դաշնություն, Արաբական Էմիրություններ և Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Օտարերկրյա պետություններում տեղակայված ապօրինի հարստությունների վերադարձը պետական բյուջե պետք է դարձնել համընդհանուր օրակարգի հարց, ներգրավելով Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին և աշխարհասփյուռ հայությանը, քանի որ խնդիրը համակարգային լուծում է պահանջում։ Անհրաժեշտ են հստակ պլանավորված գործողություններ, որոնք նախևառաջ պետք է ուղղված լինեն այդ ակտիվների տեղակայումը բացահայտելուն։ Այնուհետև պետք է ուսումնասիրել և պարզել Հայաստանի Հանրապետության համար առավել բարենպաստ օրենսդրություն ունեցող երկիրը և թիրախավորել այդ իրավազորությունները։ Այս պարագայում անգնահատելի է միջազգային համագործակցությունը, որը կարելի է օգտագործել բավականին արդյունավետ ձևով։ Օրինակ, Եվրոմիության մի տարածքում վարույթ հարուցելով, այն ճանաչվում է Եվրամիության մյուս պետությունների կողմից և վերջիններս պարտավոր են համագործակցել վարույթ հարուցած երկրների հետ։ Վերջապես, պետք է ուսումնասիրել Հայաստանի Հանրապետության կողմից վավերացված միջազգային համաձայնագրերի էությունը։ Միջազգային համագործակցությունը թույլ է տալիս առավելագույնս օգտագործել սահմանված լծակները։ Դրանից հետո անհրաժեշտ է անհապաղ ձեռնամուխ լինել Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս գտնվող ակտիվների սառեցմանը և վերջապես վերադարձմանը։ Վերոնշյալ քայլերի հաջորդականությունը հետապնդում է միայն մեկ նպատակ։ Այն է պետական բյուջե վերադարձնել այն ամենը, ինչ պատկանում է ժողովրդին ու երկրին և ոչ անհատներին։ Նախանշված նպատակներին հասնելու ճանապարհին անհրաժեշտ է ժողովրդական անվերապահ աջակցություն, հզոր ու արդյունավետ իրավական լծակներ և ակտիվ փոխգործակցություն։ Առողջ եղեք։ Շաքե Իսա